ենք մենք։ Չունեմ գրած ոսկի ու արձակ, միշտ հագել եմ տրեխ ու մաշիկ։ Հոգիս մաքուր է ու անաղարտ, ընդամենը մի մարդ եմ ռամիկ։ Մեռնելու ենք վերազրենք հողի, հետներս ոչինչ չենք տանելու։ Մի ապրիր թաքուն գաղդագողի, հերթ հետ եկավ, էլ չես մնալու։ Քարից կերդիր պատմությունը քո, քանզի գործերը դեն մնայում, կյանքին ցույց տուր մաքրությունը քո, որ տեսնեն, որքանով ես կայում։ Մեռնելու ենք, վերածվենք հողի, քամին քշելու է տանելու, ով ենք մենք, եթե ոչ հողեղ են, ու հետներս ինչ ենք տանելու։